39-40 աստիճան շոգի պայմաններում ամենահաճախ հանդիպող խնդիրներից մեկը դա սննդային թունավորումներն են, ինչը դա իրենից ներկայացնում անորակ սննդամթերքի եւ ըմպելիքների օգտագործումն է, որը կարող է սիմպտոմատիկ դրսևորվել ընդհանուր թուլություն, հիպովոլեմիայի նշաններ, սրտխառնոց, փսխում, մարմնի ջերմաստիճանի բարձրացում, աղիների գործունեության խանգարումներ, ցավը կարող է պահպանվել, այս սիմպտոմները կարող են պահպանվել 1-ից 3 օր, իսկ մինչև 7 օր կարող է դիտվել ցավ էպիգաստրալ շրջանում։ Գոյություն են որոշակի ռիսկային խմբեր, որոնք են տարեցները, մանկահասակ երեխաները, կերակրող մայրերը եւ հղիները։ Եթե խոսքը նրանց է վերաբերվում, ապա սիմպտոմների առկայության դեպքում պետք է անհապաղ դիմեն մասնագետի, տեղամասային պոլիկլինիկա, համապատասխան բուժում ստանալ նպատակով։ Իսկ եթե ոչ, ապա 24 ժամ համբերելու դեպքում, եթե չեն մտնում անհատը չի մտնում նշված ռիսկային խմբերի մեջ, կարելի է 24 ժամ համբերել, այնուհետև նոր դիմել մասնագետի համապատասխան բուժում ստանալու նպատակով հետակաբարդություններից խուսափելու համար։ Երբեմն շատ հաճախ լինում է, որ սննդամթերքը լինում է ժամկետի մեջ, սակայն այն լինում է ոչ պիտանի սնդոկ օգտագործման համար, սնդընդունման համար, դրա համար պետք է ուշադրություն դարձնենք սննդամթերքի համին, հոտին, գունային ցուցանիշին, ինչպես եւ նաեւ պետք է համոզված լինենք, որ սննդամթերքը անցել է համապատասխան ջերմային մշակում եւ պահպանված են եղել հիգիենայի կանոնները պատրաստելիս։ Իսկ եթե սիմպտոմատիկ ունենք արդեն այս խնդիրները, ապա պետք է տնային պայմաններում օգտագործեն 2-ից 3 լիտր ջուր եւ ակտիվացված ածուխ կարող են օգտագործել։ Սիմպտոմների առկայության դեպքում պետք է բացառել կոնսերվացված սնունդը եւ ալկոհոլի օգտագործումը։ Հիմա շատ կլինեն դեպքեր, երբ մարդիկ գնան քաղաքից դուրս, այդ ժամանակ է շատ կարևոր է սննդամթերքի ճիշտ տեղափոխումը համապատասխանվար, որպեսզի խուսափենք սննդային թունավորումներից։ Բարձր ջերմաստիճանի պայմաններում ունենում ենք հիմնականում սարկերակային ճնշման անկումներ, որոնք արտահայտվեն ընդհանուր թուլությամբ, գլխապտույտներով, ընդհուպ մինչև կոլապս ուշաթափություն։ Ես խորհուրդ եմ տալիս առաջին հերթին հեղուկի օգտագործումը, եթե իհարկե դա հակացուցված չի սրտաբանի կողմից, որովհետև ծանր սրտային անբավարարության եւ խիստ բարձր սարկերակային գերճշումների դեպքում հեղուկը սահմանափակում ենք։ Անպայման սարկերակային գերճշման հիվանդներին խորհուրդ ենք տալիս ճնշումը չափել տեղորայք օգտագործելուց առաջ հնարավոր բարդություններից խուսափելու համար, խուսափել արևի ուղիղ ճառագայթներից տակ գտնվելուց, ցերեկային առավոտյան ժամը 11-ից մինչև ցերեկային ժամը 14-ը ցանկալի է տնային պայմաններում մնան եւ դեղորայքը ճիշտ հսկեն սրտաբանի հետ կապի մեջ լինելով։